րաֆի քենթը մաս 9-րդ վանքի զանգակների ողմ եւ ճափավոր հնչունները ցանոցին առավոտյան ժամը ավելի բախտավոր աբեղաները դեռ քնած էին փափուկ սենյակերում իսկ ավելի ամբախտ աբեղաները շտապեցին աստուծո տաճարը աղոթելու համար հովանես հայր սուրբը այս առավոտ խիստ վախ զարթնեց եւ թողնելով վարթանին քնած ինքը դուրս եկավ կացարանից նա չեր գնում աղոթելու այլ սովորություն ուներ ամեն առավոտ աիցելել վաղարշապատում գտնված գաղթականներին եւ տեսնել թե ինչ դրութիան մեջ են նրանք այս առավոտ տեսած ճշվառությունները այն աստիճան սիրտ կտրտող էին որ նայելովս սուսչունեցավ բոլոր ամբախներին աիցերելու ամենտեղ նկատում էր սարսափելի տեսարաններ ամբողջ ընտանիքը հիվանդ անխնամ Անքաթային է սևին ախորատան ան մակրությունների մեջ։ Գոնա 1-ը առողջ չեր մնացել, որ մյուսներին հոգտաներ։ Թող հուսահատության մեջ դառնում էր նա դեպի վանքը։ Եվ մտքին դրած ուներ այսօր, ինչն արխով եւ լինի մտնել վեհարանը եւ մահամերջ ժողովրդի համար շուտափույթ օկնություն ֆընտրել։ Այս միջոցին անցավ նրա մոտից մի ֆայտոն։ Նստողը տեսնելով աբեղային հրամայեց կանգնել։ Լավ خبار ասաց նա մտնելով Երևանի Նահանգապետը հաստատեց գախտականներին օգնելու համար կազմված մասնաժողովը Անդամներն ընտրվեցան բավական հավատարիմ անձինք Թիֆլիսից նույնպես ուրախալի լուրեր ստացան Այնտեղի մասնաժողովը երանդով գործում է խոստանում են շուտով փողեր եւ բժշկական դարաններ ուղարկել ուրախալի է պատասխանեց Աբաղան Այստեղ էլ մտածում են հրամաններ գրել հոգևոր իշխանության ղորցակալներին նվիրատություններ հավաքելու որտեղից պիտի գրեն Աբաղան ձեր կը բարձեց դեպի վանքը յերիտասար դա սկսեց ծիծաղել այդ ոչինչ նշանակություն չի կարող ունենալ պատասխանեց նրանց հավաքածը алаշկերծուփորը չի մտնի Եկվորը Մելիք Մանսուրն էր։ Դու ինձ ուրախացրիր Բերած լուրովըդ։ ասացաբեղան։ Ես էլ քեզ պիտի ուրախացնեմ։ Ինչով։ Վարդան այստեղ է, իմ սենյակում։ Իրավ, որterից դուրս եկավ այդ Սատանան։ Ես չէի հավատում, որ մյուս աշխարից մարդիկ կարող են վերադառնալ։ Գնանք։ Երկուսն էլ սկսեցին դիմել դեպի վանքը։ Ճանապարին Մելիք Մանսուրը հարցրեց Աբեղայից։ «Դու լավ ճանաչում ես Վարդանին։ 5 տարուց ավել կլինի, որ ես նրա հետ ծանոթ եմ։ Իմ կողմերում նա հայտնի է որպես մի քաչ կանտրաբանդիստ։ Բայց երկար ժամանակ ոչ ոք չկարողացավ հասկանալ, որ նրա паратապունքը շահասիրական նպատակ ունի։ Նա միայն զենքեր էր տեղափոխում։» Եվ շատ անգամ ծրի բաժանում էր գյուղացիներին։ Եվ եթե պատահում էր երբեմն աբրանքներ ^{**} բերել։ Այտանում էր նա իր բուն վաճարքի աձկերը թակցնելու համար։ Նպատակը շատ բարի էր։ Բայց ծխուր հանգամանքները բոլորը ապարդյուն արեցին։ Ես մի քանի անգամ միայն կարողացա տեսնել նրան։ Պատասխանեց Մելիք Մանսուրը։ Բայց ինքավ այսօր ոչ մի մարտի համագրությունը այն աստիճան չի գրաված որպէս այդ երանդոտ յេរիտասարդը։ Եստեսա, որքան քաչ, որքան անգուտ ենա արյունոտ գործերում։ Աինքան ավելի ազնիվ բարի եւ հավատարիմ է բարեկամության մեջ։ Բացի դրանից, Վարդանը նշանավոր է եւ իր սատանայական խելքով։ Նա իր կյանքում կատարել է շատ բան, որքան հազիվ կարող էր կատարել մի լավ գործիչ 100 տարվա ընթացքում։ Միայն Նախիստ համեստ է իր горձունեության մեջ եւ սիրում է միշտ ծածկվել հասարակ մարդու կեղևի մեջ։ Վարդանը, արավոջան զարթնելով, գտավ իրան հայրսուրբի Սենյակի մեջ մեննակ։ Արեգակի ճառագայթները ներս էին ցագել խութի նեղ լուսամուտներից եւ լցրել էին նրան խիստ պայծառ լույսով։ Բայց տակածած օդը խեղդեր ու ճապանտանելի էր։ Նա մտածավ լուսամուտներից մեկին եւ բացարեց։ Դարսի Թարմ եւ Հովասունոթը ախորժ հոսանքով զարկեց նրա բորբոքված երեսին։ Բայց մի բան կարծես ցանրացել էր նրա սրտի վրա։ բայց Մի բան դարcial խեղդում էր նրան։ Դա Մի փոքր սпасեց, ինչև իջ հյուրընկալը կվերադառնար, բայց ուշացավ նա։ Վարթան այժմ խիստ անհամբեր էր դարձել։ Նա դուրս եկավ մի փոքր ազատուտ շնչելու։ Եվ որովհետև չէր ցանկանում, որ վանքում տեսնեին կամ ճանաչեին նրան, այս պատճառով յետևի դռниц դուրս եկավ դեպիլոջի կողմը։ Այնտեղ գտավ մի ծեր ունի եպիսկոպոս, որին իսկույն ճանաչեց։ Դա վանքի նշանավոր հնություններից մեկն էր։ «Բարով, papy» Ամբողջ միաբանությունը նրան papy էր կոչում։ Պապին նստած էր ամառային արեգակի այրող ճառագայթների հանդեպ եւ տակածնում էր իր սառած անթամները։ Նա նմանում էր հնդկական ֆագիրներին, որոնք չան լվացվում, չան սանրվում, եղունգները չեն կտրում եւ լավ չեն հագնվում, որովհետեւ մեղք են համարում։ Լսելով երիտասարդի ձայնը, նա ձեր կդրեց ճակատի վրա, որ աչքերից արքել է լույսի ուղիղ ճառագայթները։ եւ վեր նայելով ասաց. Զայնը ծանոթ է գալիս Որթի։ Բայց աչքերս չեն ճոկում թե ով ես, Որթի։ Ես Վարդանն եմ։ Շատ ապրես, Որթի։ Եկամ փուրեմ քեզ, որքան մեծացել ես, Որթի։ Վարդանը թույլ տվեց իրան համփուրել։ Նստիդ, Որթի, այստեղ ինձ մոտ։ Ահա, այսպես լավ է։ Ինչ լավ՝ դղայս դարձել, Որթի։ Միտե դ Galois-ը որ կատվի նման մտնում է իր իմ խոցը եւ miRk-ը իր գողանում։ Այն ժամանակ պստիկ էր, շատ պստիկ։ Միտես Galois-ը papy։ Պատասխանեց Վարդանը խորին հառաչանքով։ Ես գողությունն այստեղ սովորեցա։ Ով՞չ է գողանում։ Հիմա ամենքը գողանում են։ Արթարությունը ծիծեռնակի կաթն է դարձել։ Ոչ միտեղ չես գտնի։ Երկու օր չկա, որ անիծվածները իմ խոցեն գողացան մի քանի 100 ռուբլի։ Հոգուս համար էի ողել։ Ինչպես գտան, ես չեմ հասկանում։ Սատանան էլ չեր կարող գտնել։ Դրել է 30 տաղի տախտակամածի յետևը։ Բայց սատանաները դրանից պետք է դաս առնեն։ Աх, նզովյալներ, նզովյալներ։ Պապի սենյակից փողեր գողանալը այնպես մի սովորական բան էր, որ շատ չեր կարող հետաքրքրել Վարդանին։ Այդ մոտ 100 տարեկան ծերունին իր ամբողջ կյանքում ոչինչ չեր ծացսել եւ ձերքնկածը հավաքելու ու պահելու սովորություն ուներ։ Երբ նրա գանձը հարյուրների կամ հազարների կհասներ, հանկարծ մի աներևուց ձեռք կհապշտակեր եւ կտաներ բոլորը։ Բայց վերջին ժամանակներում հաճախ կրկնվող գողությունները ապպիին բավական վարպետ շինեցին։ Նա իր սենյակում հարյուրավոր ծակուծուկ ուներ եւ փողերի ամեն մի մասը մի ծակում էր փահում։ Եվ այս պատճառով երբեք չեր պատահում, որ Նրա Գանձերը մի անգամով հավշտակվեին, թեև ինքը սովորություն ուներ երթվել եւ հավատացնել, թե բոլորը տարան։ Պապին խիզտ դիպական ժելատներից էր, եւ Վարդանը ճանաչում էր նրան իր մանկության ժամանակից։ Նրա ժելատությունը միաբանության մեջ լեգենդական նշանակություն էր ստացել։ Պապին համարվում էր հարուստ աբեղաներից մեկը։ Այն զանազանությամբ մի այն որ ուրիշները իրանց հարստությունը դիզելեին ավելի մթին ճանապարով իսկ ապպին սաստիկ խնայողությամբ շատ փող է ծիրուն ապպի ի՞նչ պիտի անես այսքան փողը է՝ որտի աղվեսկա որ ուխտը կուլ տալիս բայց գայլի անունն է խայտարակ հիմա ո՞վ չէ ծիրուն փողը հիմա փողի բազար է բոլորը փողի համար են աշխատում На догдоջուն зерков цոցից հանեց քթախոտի туփը, բացարավ, տեսավ որ դատարկ է։ Գուցե 100 անգամ նա այսօր բաց էր արել այդ դժբախտ туփը եւ ամեն անգամ տեսել էր որ դատարկ է, բայց դարձյալ չեր հավատում իր աչքերին եւ կարծում էր թե գուցե մի հրաշքով լցված կլինի։ Անիցвисиմ առжаպետը. «Դու խոճանաչում ես նրան։ 20 կոպեկ տվեցի։ Թանիքային գութիս էլ տվեցի»։ Վարդանը քաղաքից բուրնոթի առնե։ Տարավ, համ փողը կերավ, համ խուտին։ «Դու բուրնոթի ճունես, Վարդան»։ «Ես չեմ գործածում, Պապի»։ Պապի Բախտին փոքրինչ առու անցեր մի կիսակաշ պապիրոս։ Նա տեսավ եւ վեր կենալով մոտեցավ, վարեց պապիրոսի կտորը եւ թղթե փաթոթը պատարելով մի կողմը գցեց։ Այնուհետև Սեվացած ծղախոտը փշրեց ափի մեջ։ Թողդոջուն մատներով մանրեց եւ գծուփոշին քաշեց փնճացակերի մեջ։ Միթայդ պես են ողում քես պապի, որ բուրնոթու փողը չեն տալիս։ Էհ, ворթի, աշխարհըս փոխվել է։ Ուր են Ներսես Վեհապարի ժամանակները։ Այն ժամանակ սեր կար, միաբանություն կար։ Այն ժամանակ մեծ կար, փոքր կար։ Իսկ հիմա ամեն բան տակնո վրա է եղել։ Ո՞վ որ ճարտար սուտեր խոսել գիտե։ Ո՞վ որ խելացի կերពով խոփել գիտե, նա է առաջնքնում։ Մեր նմանների ռեխին ո՞վ է նայում։ Հիմա նոր հավեր են եկել ու երկաթի ձվաներ են ածում։ Պապին նրբացի ամենաժերմ պաշտողներից մեկն էր։ Այդ հավիտենական հիշատակի արժանի կաթողիկոսի անունը նրան ելզում սրբության նշանակություն ուներ։ Ամեն Ամ մի զեղծում տեսնելու ժամանակ, երբ նրասիրտը վշտանում էր, նա միշտ սովորություն ուներ հիշել Ներսեսի ժամանակները, որ նրա համար Էջմիածնի ոսկեդարն էր։ Պապինայժը մի առանձին հոգեզմայլությամբ դարձյալ հիշեց ոսկեդարը։ Նա ցույց էր տալիս գեղեցիկ լիճը։ Բացատրում էր թե ինչ նպատակի համար էր շինել տվել այն մեծ մարտը այդ գեղեցիկ լիճը։ Ցույց գեղեց էր տալիս լիճը մոտ մի ավերակ, որ պետք է թղթի գործարան լիներ որ վանքը ուրիշ տեղից թուղթ բերել չտար։ Իսկ այժմ այնտեղ վանքի գյուղացիները իշաներ էին կապում։ Ցույց էր տալիս լճի հանդեպ մի ուրիշ ավերակ, որ պետք է մետաքսի գործարան լիներ, որի համար տնկել տվեց վեհապարը անտարի մի ահագին mass-ը, որ բախկանում էր թթենիներից։ Հիշելով անտարը, նա չկարողացավ իր արտասուքս զսպել եւ պատմեց, թե վեհապարը իր տնկել տված ծառերը այնքան էր սիրում, Որքան հայրը կսիրե իր զավակներին։ Երբ գնում էր 안տարը, միշտ մի փոքրիկ կտրոց իր մոտ ուներ եւ իր ձեռքով կտրատում էր ծառերի ավելորտ ճյուղերը։ եւ նա բոլոր ծառերը ճանաչում էր եւ գիտեր թե տարվա մեջ որը որքան է մեծացել։ Այդ տեսնելով վեհափառը ուրախանում էր, որպես հայրը։ Նայելով իր մանուկի աճող հասակին, ուրախանում էր եւ այլն։ Վարդանը նկատելով որ այդ պատմությունը շատ երկար կձգվի կամ անում էր հեռանալ Աքանջիդ մոտ բեր Վարդան ասաց Պապին Վարդանը ականջը մոտ տարավ եւ լսեց հետեւյալ խոսքերը Շուտ հեռացիր այստեղից որթի քեզ վրա խորտաճկով են նայում Ինձ այստեղ դեռ ոչ ոք չի տեսել Պապի Բավական է որ մեկը տեսել է Ես ո՞վ բաներ լսեցի քո մասին։ Ձեր ականջները խո լավ չեն լսում, ապապի։ Ինչպե՞ս լսեցիք։ Պապի, ականջները այն ժամանակ միայն ваты են լսում, երբ խոսքը իրան ձեռնտու չէ, բայց պետքական խոսքն այս կույն լսում է։ Վարդանը ծիծաղեց եւ հառացավ։ Պապին նրա յետևից կանչեց։ Լսիր Վարդան, <beğ> Եթե քախախը գնալու լինես, չմոռանաս ինձ համար մի քիչ բուրնոթի ուղարկել։ Դու խոտեսար, որ դուփս դատարկեր։ Այդ միջոցին հայտնվեցան Մելիք Մանսուրը Հովանես հայր սուրբի հետ։ Ինչ է իր խոսում ապապի հետ։ Հարցրեց վերջինը։ Նա միゃ կազնիվ մարդն է այստեղ։ Պատասխանեց Վարդանը եւ դառնալով Մելիք Մանսուրին ասաց։ Ես կցանկանայի ձեզ հետ առանձին խոսել։ Դուք ունեք այստեղ որևից է ծանոթ։ Ունեմ։ Վարդանը ոչ թե պապի խոսքերից կասկածի մեջ ընկավ, այլ առհասարակ աշխատում էր իրան հերու պահելվանքից։ Բացի դրանից նա անհանգիստ էր Լալայի մասին։ Պետք էր գտնել նրան։ Պետք էր մի տեղեկություն ստանալ նրա մասին։ Նախ ընտրեց Հովանես հայր սուրբից, որ նա հաղորդի իրան թե որևից է տեղեկություն ստանալու կլինիկա հանաներից։ Ես լուրս ծածա, որ այսօր ոչ մինչև ճաշը կգան քահանաները եւ ցուցակները կբերեն։ Ասացա ի ծուրփը։ Ան միջապես քեզ իմաց կտամ։ Գիտե՞ք, մեր տեղը։ Հարցաց Մելիք Մանսուրը։ Գիտեմ։ Ուրեմն գնանք, Վարդան։ Այդ միջոցին հրաπαրակի վրա Երևած մի փոքրիկ խումբ որ դանդաղ կերពով շարժվում էր դեպի գերեզմանատունը։ Մի քանի ալաշկերտիներ տանում էին մի դագաղ։ Կահանա չկար, որովհետև կահանային կարող էին պատրաստ դգտնել գերեզմանատանը։ Նա ընդտեղից չեր հեռանում, ի նկատի ունենալով, որ ամեն րոպե նոր դագաղներ կարող էին բերել։ Միկին հենած երկու ուրիշ կանաց թևքերի վրա գնում էին դագաղի հետ։ Նալած չեր լինում Եվ ոչ արտասուք էր Երևում նրա ցամաքած աչքերում։ Նա գտնվում էր մի տեսակ սարսափելի շվարման մեջ, որ հաтуք է հոգու այն դรามադրության, երբ բոլոր զգացմունքները խորտակվում են մի ցաներ եւ անակնկալ հարվածիներքո։ Երևում էր, որ այդ ինը հանգուցյալի մոտ ազգականը պետք է լինի։ Նրա փեշերից քարշային անկած երկու փոքրիկ երեխաներ։ Դրանք լաց էին լինում։ Վաղարշապածիներից ոչ փոք չեր գնում դագաղի հետ։ Բացի մեր ցանոթ բժշկապետից, որը որոշվում էր այդ ահկած կիսամերք խումբի մեջ։ Վարդանը եւ Մելիք Մանսուրը հերրից տեսան այդ թշվար հուղարկավորությունը, բայց աշհադրություն չդարձրին։ Ամեն օր, ամեն րոպե հանդիպում էին այս տեսարանների, որոնք արդեն սովորական երևույթների կարգն էին անցել։ Վարդանը, տեսնելով Մելիք Մանսուրին, կարծես արժամանակ մռացավ դառն ցավը, որ անքան սաստիկ կերպով մաշում էր նրա սիրտը։ Բացի դրանից Հովանես Հայր Սուրբի թված հույսը, թե գախտականների հետ եկած քահանաներից եւ տանուտերներից կարելի է տեղեկանալ Ծերունի խաչոյ ընտանիքի որտեղ լինելու մասին։ Այդ ուրախալի հույսը բավական հանդստացրել էր նրան։ Նա մտածում էր, թե այդ տեղեկություններով կարող է գտնել Լալային եւ իր սիրով կտեթեվածներ նրա բանդղտության դարապանքները։ Բայց այդ սիրտ խոցոթող քսգիցների արժանապատվություններ միայն երբ վշտերը գունանում են եւ սրտի վերքերին տիրում է ռոպեական թմբրություն։ Տունը ուրտանում էր նրան Մելիք Մանսուրը, գտնվում էր Վաղարշապատի հին փողոցներից մեկի մեջ։ Շինվածքները թեև մանր էին եւ խիստ աղքատ, բայց որպես առհասարակ Վաղարշապատի տները ունեին ընդարձակ բակեր, որ հովանավորված էին պատղա ծառերով։ Դու շատ ցոհ չես լինի։ Ասաց Ջանապարին Մելիք Մասուրը։ Եթե գիտենաս թե որտեղ եմ տանում քեզ։ Ինչ համար միևնույնն է։ Պատասխանեց Վարդանը ամփուտ կերպով։ Ես միայն ցանկանում եմ մի քանի տեղեկություն ունենալ Պարոն Սալմանի մասին։ Այնտեղ խո՞ մեզ խանգարող չի լինի։ Ոչ փոքրիկ դրան մուրճը զարկեցին։ Մի պառավկին բացարեց դու Նրանք ներս մտան եւ դուռը կրկին փակվեցավ նրանց ետևից։ Այնաննի, քես համար մի նոր շյուր եմ բերել, ասաց Մելիք Մանսուրը։ Պարավը մի խորամանկ հայացք ցկերով Վարդանին երեսին պատասխանեց։ Աջ քիս վրան։ Դե շուտ նանի, մեզ համար մի շիշ գինի սաստիկ цаրավենք, ասաց Մելիք Մանսուրը եւ մոտենալով ավելացրեց։ Ոգիտ կհանեմ, եթե մի ուրիշ մարդ ներսս է թողել։ Պարავը խորտարավոր կերպով գլուխը շարժեց եւ հեռացավ։ Երկու երիտասարդները մտան մի փոքրիկ, բայց բավական մակուրսենյակ, որը կահավորված էր կիսահասիական եւ կիսաեվրոպական ճաշակով։ եւ նստան փոքրիկ ցեղանի մոտ, միմյանց հանդեպ։ Կանի րոպեից հետո մի մանկահասակին հուշիկ քայլերով ներս մտավ եւ լրությամ դրեց ցեղանի վրա մի շիշ գինի՝ երկու բաժակի հետ։ Եվ նույնպես լռությամբ հառացավ։ Նրա գլխի հայկական պատջանկը բոլորովին քողարկել էր դեմքը։ Երևում էին միայն զույգ սavorակաչքերը աղեղնաձև հոնքերի հետ։ Բայց ինչfor երևում էր, այդել բավական էր փոքրի շատե հասկացողություն կազմելու նրա գեղեցկության մասին։ Մելիք Մանսուրը բաժակները լցնելով, մեկը ինքը խմելով, մյուսը Վարդանին տալով, ասաց. Ես միշտ ուրախ եմ, որ մեր ванныхերը շինված են։ Աստմեծի մասին մարդկային բնակությանից առու լեռների ծորերի եւ անապատների մեջ ոչ միտեղ չկան այնքան սրիկա եւ անբարոյական պատանիներ որքան վաղարշապատում ոչ միտեղ չկա այնքան թեթեվ վարքիտեր կնիկներ որքան այստեղ ահա իս գեղեցիկ կինը որ այնպես համեստ եւ ամոթخاذկերպով ներս մտավ եւ իսկուն հerrացավ միաբեղայի սիրուհի է Վանքը ես մտածում էի գոնե պահպանում է կրոնական ջերմեռանդությունը։ Բայց այստեղ մարդիկ ոչինչ չեն հավատում։ Աբեղաների wark-ը պատճառում է ժողովրդի մեջ կայթակղություն եւ թերահավատություն։ Այստեղ արդեն սկսվել է բորբոքվել բողոքականությունը։ Անցնելով փողոցներից, իհարկե դու տեսար բավական գեղեցիկ տներ։ Եթե քննելու լինես, թե ովքեր են նրանց տերերը, կտեսնես որ համարյա բոլորը աբեղաների հերու կամ մերձավոր ազգականներն են որոնք առաջ քաթ են եղել եւ հետո վանկիշնորիվ հարստացել են ես իրավն ասեմ տանել չեմ կարողանում երբ նկատում եմ որ այստեղ 100000-ներն են վատնվում երբ այժմ մեր ամեն մի կոպեկը մեծ արժեք ունի մեզ համար 1001 ու պետքեր ունենք ամենի համար փող է պահանջվում կոստանդնոպոլսում ազգային սندوقը դատարկ է Պատրիարքը գրոշչունի իր ամենաանհրաժեշտ ցաղքերը լրացնելու համար։ Բայց նրա վրա այժմ ծանրացել են այնպիսի գործեր, որոնց հապաղումը, որոնց հետաձգությունը հավիտենական կորուստ պիտի համարվի ազգի համար։ Այնուամենայնիվ ես չեմ նկատում Կոստանդնոպոլսի պատրիարքարանի եւ հայոց մայրաթորի մեջ համերաշխության մի նշույլ անգամ։ Մանկունին Կոստանդնոպոլսում 20 եւ 5000 կորցրեց կոնսուլիտների մեջ եւ որเปս լսում եմ 30000 այս մոտորերում ուղարկված է սատանան գիտե թե ինչ դժոխային նպատակների համար բայց հայոց պատրիարքը մեր միա գորցունյամարթը գրոշ չունի այդ գինին փոքրինչ թթված է Երևում ընդ միջաց վարթանը դու չեի՞ր լսում ինձ գոչեց մելիքմանսուրը վշտացած զայնով Լուսատի, պատրիարքը գրոշ չունի։ Այսպես չէ կարելի խոսել։ Ինչ խոսել։ Ես միայն մի բան գիտեմ։ Ինչ ազգ որ հույսը դրել է միայն եկեղեցականների վրա, նրա կորցան մանկիզը մոտ է Վաղչանին։ Մանկահասակինը կրկին ներս մտավ։ Հուշիկ քայլերով մոտեցավ Սեղանին եւ դրեց նրա վրա Մատուցարանի մեջ դարսած նախաճաշիկը։ Այս անգամ երեսի խողի ցալքը, որից առջեւում էին աչքերը եւ հոնքերը միայն, այս անգամ բավական իերկաշված եւ դուրս էին նայում նրա վարթագույն նուրբ շրթունքը։ Մեծհամար միուրիշ շիշ գինի եւս։ Միայն դրանից չլինի։ ասաց Մելիք Մանսուրա։ Կինը դարձալ անխոս առածավ։ Ես զարմանում եմ, որ դու մի այսպեսի իհովան անդրեցիր քեզ համար հարցրեց վարթանը Եթե ուզում ես լավ ճանաչել Աբեգային բարեկամացի նրա սիրուհու հետ։ Պատասխանեց Մելիք Մանսուրը ծիծաղելով։ Բացի դրանից այստեղ ամեն գիշեր հավաքվում է մի հասարակություն, որոնցից բավական հետաքրքրական տեղեկություններ են հաղորդում։ Իհարկե, գլխավորապես Վանկի վրա։ Ավելացրուց Վարթանը հեղնական կերպով Բայց թողնենք արժանապատվանքը եւ խոսենք մեր գործի վրա։ Ես կցանկանայի քեզանից տեղեկանալ, թե ինչ աղճան ունեցավ 파론 Սալմանը եւ ինչ էր պատահեցան ին ծածակայության ժամանակ։ Ես դեռ ոչինչ չգիտեմ, թե եւ Հովանես հայր սուրբը հաղորդեց շատ բան, բայց ինչ որ պետքեր ինձ, նա ինքն էլ չգիտեր։ Կարծես մի ծեվ թուղ բանցավ Մելիք Մանսուրի ուրախ դեմքի վրա եւ նրա կապտագուն շրթունքը սկսեցին դողդողալ։ Երբ հանկարծիուցեց դողուրանցալը, որ արժանանակ մռացության էր տվել։ Նավեր առավիր արջև դրված լիքը բաժակը եւ մի անգամով խմեց։ «Կը պատմեմ», - ասաց նախովյալ Զայնով։ «Քես պետք է գիտենալ եւ բոլորը գիտենալ, թե եւ այդ ի՞նչ ուրախացնի քես»։ Պարոն Սալմանը կանանավորվեցավ ጊշերը։ «Ես այդ իմացա նույն ጊշերվա առավոտը»։ Մատնի չգործ այնպես էր սարկել, որ մինչև անգամ տանտերը ոչինչ չէր հասկացել։ Ուրնային 기շերի Ջովաննել էր։ Ինց հայտնեց յերիտասարդի ցանոթներից մեկը, որ պատահհամբ տեսել էր նրան տանելիս։ Իմ առաջին հոքսը եղավ հավաքել մեր մտերիմներից մի քանի ձիաորներ եւ հարցակում գործել։ Գուցե կհաջողվեր մեզ ազատել նրան։ Եթե ճանապարին կհանդիպեինք բայց նրան տարել էին ուրիշ ճանապարով, որի մասին մենք դժբախտաբար չմտածեցինք։ Ինց հետ կային 20-ից ավել զիաւորներ, որոնք պատրաստ էին ամեն ամ տեսակ ցորцоղության։ Երկար հարցուփորձից հետո ես կարողացա գտնել այն յուղախաղակը միայն։ Ուր այն ժամանակ գտնվում էր զինվորական գործակատար Փաշան, որի մոտ տարել էին խեղճ յերիտասարդին։ Տեղեկացա, որ տարածին պես խեղթել էին ինչ չհաջողվեցավ ոչ ավելի անգամ գտնել ամբախ երիտասարդի մարմինը թե դե որպիսի բարբարոսությամբ էին վարվել նրա դիակի հետ այդ կարող են անել միայն գազանները միայն այդ եղերնագործությունը լծրեցիմ սիրտը կատաղի վրեժխնդրությամբ և անմեղ զոհի արյունով կնկվեցավ այն ուխտը որի համար երթվել էինք մենք պարոն Սալմանից հետո որ պես կսայտնի է կալանավորվեցան ծերունի խաչոն իր երկու որթիների Հայրապետի եւ ապոյի հետ։ Դրանց անմիջապես չսpanեցին, այլ պահում էին բանդում, սաստիկ հսկողության ներքո։ Որպես երևում է, աշխատում էին հարուստ անուտերի պահած բոլոր ոսկիները առնել եւ հետո սpanել։ Բայց խեղճերը երկար չկարողացան դիմանալ անտանելի ճարչարանքերին եւ երեքն էլ մեռան բանդի մեջ։ Այդ բոլորից հետո ես հասկացա, թե ինչ վիճակ էր սպասում օգյուին։ Եվ անցամ բդի Մաթի Իսmail Փաշայի մոտ, որին հանձնված էր բայազեթի կողմից ձորքերի հրամանատարությունը։ Նա բավական խելացի մարդ էր եւ վստահություն ունեի, թե իմ տեսակցությունը ապարդյուն չի մնա։ Ես ամենևին չթագծիր նրանից այն պատրաստությունները, որ կատարվել էին իմ եւ իմ ընկերների ձեռքով։ Ես հայտնեցի, թե ժողովրդին բաժանված է։ Այո, մի նշանավոր քանակությամբ զենք էր։ Բայց այդ պատրաստությունը, ասացի, ոչ թե abstambutsian նպատակ ունե, որպես սխալ հասկացրել են ձեզ, այլ անձնապաշտպանություն։ Մահմեդական ամբողի այդ կատաղի մոլեկնության ժամանակ, որ վառել էր նրա մեջ իսլամի հոգևորականությունը, ասացին նրան, կարող է բոլորովին զոհ գնալ քրիստոնյա տարժը, եթե նրան միջոց չտրվի պաշտպանվելու։ Այդ անհրաժեշտության մասին ավելացրի Ինքը կառավարությունը պետք է նախապես հոգտաներ, եթե չի ցանկանում, որ այստեղ նույնպես կրկնվեն Բոլգարիայի տխուր անցքերը, որոնք Թուրքիային մեծ պատասխանատվության տակ դժքեցին։ Ուրեմն կառավարությունը պետք է շատ գոհ լինի, որ մենք նրա հոգսերը թեթեվացրինք, կատարեցինք այն, ինչ որ նրա պարտքն էր անելու։ Մենք քրիստոնյաների ձեռքը զենք տվեցինք մահմեդականների մոլերանդությունից պաշտպանվելու համար։ Խորամանկ փաշան մեծ համակրություն ցույց տվեց։ Խոստացավ, որ ինքն էլ ամեն հնարგორց կդնե, որ հայերին վնաս չհասցնի։ Խոստացավ, որ նրանց թե կայքի եւ թե կյանքի ապահովության համար պետք եղած բոլոր միջոցները առանց հետադուկության կարկադրված կլինեն։ Այդ ժամանակ ռուսաց զորքերը ետ էին դառնում։ Եվ լսվում էր, թե հայերը ցանկանում են ռուսաց զորքերի հետ գաղթել։ Փաշան հանձնեց ինց համոզել ժողովրդին, որ իրանցտեղից չշարժվեն։ Ես ուրախությամբ հանձնարարա։ Բայց ինձ ճանապար դնելեն հետո, հենց ինքը ծածուկ հրաման տվեց Խուրթ Ֆաթահ բեկին, որ իր արյունարբու հրոսակներով եկան եւ օգյուղը կրակ տվեց։ Աйրեց եւ բնակիչների մեծ մասը կոտորեց։ Այդ ինձ քը սարսափ զգաց ամբողջ Ղավարի վրա։ Եվ ավելի խստացրեց գաղթականությունը։ Թե իմ, եւ թե համախոհներից բոլոր ջանկերը իզորանցան։ Երկյուղով pašarvat ժողովրդին պահել իր հայրենի հողի վրա։ Օրինակ Արթան աչքի արչեվներ։ Այնուհետև եթե երկնքից հեշտակի ձայն եւս լսեին, դարcial չէին հավատա թե օ յուղի պատուհասը չեր հասնի բոլոր ժողովրդին։ Բայց նենգավոր pašայի խապելը ինձ ավելի համոզեց այն կանխակալ կարծիքի մեջ։ Թեթուրք պաշտոնատարները կողմնակի եւ ուղակի միջոցներով Իրանք են նպաստում քրիստոնյա տարի ոչնչանալուն եւ Հայաստանի հայերից դատարկվելուն։ Իմ եւ համախոհներից բոլոր ջանքերը կարողացան ժողովրդի միայն մի մասը պահել հայреնի հողի վրա։ Բայց շատ աննշան մասը։ Այն ժամանակ Իսmail Փաշան ցույց տվեց Թուրքաց Թշնամին Ռուսաց կողմը դիմող հայերի վրեժը, մնացած հայերի վրա թափել։ Այդ միջոցին քրդերը գործ դրեցին իրਾਂց բոլոր անգտությունները։ Եվ զանազան տեղերում սկսվեցավ Սարսափելի կոտորածը։ Ես ինքնով այսօր համոզված եմ, եւ եթե ժողովուրդը տեղից չշարժվեր, կարող էր պաշտպանվել։ Թուրքաց կանոնավոր զորքերը շատ հասկանալի է, որ չէին հարցակվի հնազանդ եւ խաղաղ ժողովրդի վրա։ Տեղային իշխանությունը ոչ միայն այդ աստիճան ակները բարբարոսություն չարանի։ Մանավանդ որ այդ ժամանակ Ալաշկերտի եւ Բայազեթի կողմերում լիքնային անգլիական агентներ եւ եվրոպական և լրագրերի թղթակիցներ։ Տեղային իշխանությունը կաներային ինչfor արեց։ Այսինքն ծածու քրդին կը գրգռեր հայերի դեմ։ Եվ ինքը մատների միջից կնայ երգործող բարբարոսությունների վրա։ Բայց քրդերի դեմ պաշտպանվելը շատ դժվար չէլին։ Մի փոքրիկ, բայց խիստ նշանավոր դպք կապացուսան է, որ իմ յենթադրությունը սխալ չէ։ եմք եմք Ես համառոտ կերպով կպատմեմ քեզ։ Գահթականությունից հետո, երբ ռուսաց զորքերը բոլորովին թողեցին Բայազետի եւ Ալաշկերտի գավառները, այսինքն երբ այդ երկրները կրկին անցան Թուրքաց Ձերքը, այն ժամանակ, որ պես պատմեցի, քրդերը սկսեցին կողոպտել, կոտորել եւ տանջել մնացած հայերին։ Այդ միջոցին Միքանի 100 ընտանիք թողեցին իրենց բնակությունները եւ ամրացան լեռների մեջ։ Երևակայեցեք, Միքանի 1000 քրդեր Միքանի շափած շարունակ կրվում էին այդ մի բուրըն քաջերի հետ, որոնք ոչ միայն հանձն չառեցին Անզլատուր լինել, այլ միքանի հաջող հարցակումներ գործելով կարողացան խլել Թշնամուց հարուստավար եւ պատերազմական պատրաստություններ։ Իմ սիրտը եւ այս րոպեից թնդում է մի անսահման ուրախությամբ երբ մտաբերում եմ այն անմორալի օրերը։ Կրվում էին ոչ միայն երիտասարդները, այլև ծերերը, այլև կնիկները։ Ես այժմ համոզված եմ, որ ստրկությունը չէ կարող խլել մի ժողովրդի քաջությունը, որ նախնինքը ཐապել էին նրա յերակների մեջ։ Ստրկությունը կարող է միայն ժամանակավորապես ճնշել եւ խեղդել քաջազնական ոգին պայծ անել ոչ զարկեց հաջող ժամը նա կրկին կզարթնի իր վաղեմի ուժով եւ ավելի սաստիկ զորությամբ ես այդ տեսայ ի աչքով եւ միակ ուրախալի երևույթը որ վերջին աղետների մեջ կարող է مخիթարել մեզ այդը վարտանի մռայլված դեմքը փոքրինչ պայծառացավ եւ նա իր տխուրաչկերը ուղեց դեպի վեր կարծես աղոթում էր Կարծես ֆարքեր տալիս վերին նախախնամությանը։ Ինչով վերջացավ։ Հարցրեց նա։ Երկար պատսպարվելան մatcheli Lernերի մեջ, թեև շատ դժվար էր, բայց դարձյալ կարելի էր, եթե մենք գործ ունենայինք միայն քրդերի հետ։ Բայց շուտով pašarեցին մեզ կանոնավոր զորքեր։ Այդ վերջիններին նույնպես կարելի էր դիմադրել։ Իմ կողմն էր մի աննկճելի զորություն։ Հայաստանի Lernերը որ այնքան խնամքով պահում են իրենց մեջ ապաստանողերին։ Բայց պաշարի եւ ուտեստի pakasությունը վրա հասավ, որպէս մի թշնամի, որին հաղթել անկարելի էր։ Թէեւ դե երբեմն 기շերով մերայինք իջնում էին լեռներից եւ հարցակվելով քրդերի մերզակա գյուղերի վրա պաշարային բերում։ Բայց այդ խիստ սակավ անգամ հաջողվում էր։ Ավելիայն պատճառով, որ քրդերի գյուղերը դատարկ էին։ Եվ բնակիչները իրանց աննասունների հետ գնացել էին հերըավոր արոտատեղիներ։ Իհարկե, մեր այդ դրությունը երկար շարունակվել չէր կարող, երբ մեր շրջակայքում չեր մնացել ոչ մի հայաբնակյուղ, որտեղից կարողանային կոյժանդակություն գտնել։ Կոնեպաշարի կողմից։ Բայց թշնամին հետզհետե մոտենում էր։ Այդ ժամանակ մեր այն կատարեցին մի հրաշալի քաջագործություն։ Մի 기շեր պատառելով պաշարոք շղթան Անցան Թշնամու ահագին բանակից։ Երևակայեցեք, որ դրանք կրվող տղամարդիկ չէին միայն, որոնց հեշտին էր մի այս տեսակ հանդուգըն ձեռնարկություն։ Այլ իրանց հետ ունեին ամբողջ ընտանիքներ՝ կին, աղջիկ եւ երեխաներ։ Հետո ուր գնացին։ Հարցրեց անհամբերությամբ Ֆարթանը։ Անցան Թուրքաց սահմանից եւ գնացին Պարսկաստան։ Բայց ճանապարհին ոչ pakas վտանգների դեմ ստիպված էին պատերազմել։ Որեմն դու Պարսկաստանից եկար այստեղ։ Այո, Պարսկաստանից։ Այժմ դու ինչ դիտավորություն ունես այստեղ։ Հարցրեց Վարդանը։ Ես միայն մեկ դիտավորություն ունեմ։ Եվ կարծեմ դու էլ կհամաձայնես ինձ հետ։ Պատասխանեց Մելիք Մանսուրը ավելի լուրջ տամ քնթունելով։ Պետք է աշխատել, որ այստեղ եկած ղախտականների կյանքը պահպանվի։ Եվ նրանք իսպար չոչնչանան քաղցածությունից եւ հիվանդությունից։ Ես հավատացած եմ, որ ռուսները կհավաքեն իրանց ուժերը եւ կգրկին կտիրեն թողած երկիրները։ Այն ժամանակ այն կողմերում խաղաղություն կտիրե։ Եվ այն ժամանակ պետք է աշխատել, որ Ալաշկերտիք եւ Բայազետիք վերադառնան իրանց հայրենիքը։ Եթե ոչ, Հայաստանի ապագայի համար մեծ դժբախտություն կլինի։ Եթե այդ երկու սահմանակից գավառները որպէս են алаաշկերտը եւ բայազէտը բոլորովին կը դատարկվեն հայերից եւ նրանց տեղը կը բռնեն վայրենի քրդերը դու կարծում ես որ այդ գավառները միշտ ռուսած ձեռքը կը մնան դիցուք թէ պատերազմից հետո երբ խաղաղության դաշինք կը կապվի այդ գավառները կրկին կանցնեն турկած ձեռքը բայց այն ժամանակ ես հավատացած եմ որ հանգամանքները կը փոխվեն Եվ միս անգամ չեն կրկնվի այժմյան անկարքությունները։ Ջարթված թուրքը խելքը գլուխը կհավաքե։ Ես դեռ մի ուրիշ հույսելուն եմ։ Այդ միջոցին ներս մտավ Պարավը, հայտնեց թե մի օտարական քահանա խնդրում է տեսնվել։ Վարդանը մտածելով թե դա Հովանես հայրսուրբի խոստացած քահանաներից մեկը պետք է լինի։ Հրամայեց ներս թողնել։ Հայտնվեցավ Օգյուղի քահանա Տերմարուքը։ Նախաճաշիկը վերջացել էր եւ մի քանի շիշկինի դադարկվել էր երբ հիտնուվեցավ քահանան Վարդանին խիստ ցաներ էր թվում միս անգամ հանդիպել այդ մարթուն որ օգյուգում այնքան անախորժություններ եւ այնքան հոգսեր էր պատճառել թե իրան եւ թե իր բարեկam պարոն Սալմանին Բայց ังկամանքները ակամա հաճեցնում են մարթուն հին թշնամու հետ քահանայի ողորմելի դրությունը նվաղած կերպարանքը մաշված եւ քրքրված հագուստը, որ ավելի նմանեցնում էին նրան մի մուրացկանի, քան թե աստուծո տաճարի սպասավորի, խեղճ մարթու այդ բոլոր դժվարությունները մոռանալ տվեցին Վարդանին հին ադելությունը։ Բացի դրանից, այդ մարթու beren-ից պիտի լսեր Վարդանը տեղեկություններ այն ընտանիքի մասին, որի վիճակը իրան սաստիկ հետա քրկրում էր։ Ձես Հովանես Հայր Սուրբը ու ուղարկեց։ Հարցրեց Վարդանը քահանայից, խնդրելով նստել։ Այո, Հովանես հայր սուրբը։ Պատասխանեց քահանան եւ տեղavorվեցավ փոքրիկ սեղանի մոտ, որի վրա դեռ մնացել էր մի շիշկինի։ Վարդանը լծրեց բաժակը եւ տվեց քահանային, որ օրնելով իսկույն խմեց։ Ողելի ծմբելին կարծես կազդուրի ծողլիներ, որ ཐապվեցավ տոթից թարամած խոտաբույսերի վրա։ Քահանայան շarj դեմքը փոքրինչ սվարտացավ։ Մելիք Մասուրը նկատելով այդ հարցը, Կակամանայիկ մի բան ուտել։ Երեկվանից ոչինչ չամկերել։ Պատասխանեց քահանան այնպես մի ողորմելի ձայնով, որ չէր կարելի չխղճալ։ Նա ձայն տվեց պարավին նախաճաշիկ բերել տերերի համար։ Վարդանը դժվարանում էր իսկույն սկսել հարցուփորձը։ Նրա դրությունը նշանում էր այն ամբախտին, որի բացակայության ժամանակ գողերը մտան տունը, կողոպտեցին եւ տարան բոլորը ինչ որ ուներ։ Վերադառնալով տուն գտնում էր նրան մերկ ու դատարկ։ Բայց միտեղում նա թաքցրել էր իր գանձը։ Դեռ հույս ունի, որ ճարագորձերի ձեռքը այնտեղ հասած չլինի։ Մոտանում է խորրթավոր պահարանին, եւ սիրտը դողդողալով կանգնում է նրա աչքով։ Բայց չի համարցակվում բացանել։ Չի համարցակվում նայել։ Նախապես pašարում է նրան մի կանխակալ սոսկում։ Մտածում է՝ ինչ կլինի իր դրությունը, եթե գանձարանը դատարկ գտնե։ Նախ օկզրկվիր վերջին հույսից միագ մխիթարությունից Այսպիսի մի անվճռականության մեջ օրորվում էր՝ տարուբերվում էր Վարդանը։ Նա դեռ հույս ուներ, որ կգտնի լալային։ Եվ այդ քահանայի մի խոսքից ներկախված նրա բախտը եւ ցմահ անբախտությունը։ Արժոքներ այնքան ուժ եւ այնքան սրտի զորություն, որ կարողանար դիմանալ քահանայի բոթաբեր խոսքին։ Զարհուրելի նախազգացումներ տիրել էին նրա հոգին, եւ նա ոչինչ հարցնել չկարողացավ։ Թեև շատ ցանկանում էր հարցնել։ Մելիք Մանսուրին հայտնի չէին Վարդանի հոգեական հարաբերությունները Լալայի հետ։ Նա ոչ միայն անգամ ծանոթ չեր ծեր ունի Խաչոյան տանիկի հետ, բայց նկատելով իր բਾਰੇ կամի անհանգստությունը, հարցրեց։ «Դու ունեիր մի բան խոսելու Տեր ҳоր հետ, գուցե ես։» Բոչ, ծածուկ, «Ոչ, քեզանից ծածուկ ոչինչ չունեմ»։ ասաց Վարդանը եւ դարձավ դեպի Կահանան։ «Տեր հայր, Դու հանձնեցիր Հովանես հայր Սուրբին քո ծուխի ցուցակը։ Ինչ նույնպես հeta քրկիր է գիտենալ, թե օ գյուղից քանի ընտանիքներ կան գաղթականների մեջ եւ որտեղ են բնակվում նրանք։ Որնա՞ց իմ ծուխից ովքեր են մնացել, որ նրանց համար ծուցակ կազմեի։ Պատասխանեց քահանան այնպիսի մի եղանակով, կարծես հավերի վրա էր խոսում։ Ես մատներով էլ կարող եմ համարել, ինչ որ մնացել է կամ որտեղ թափարում են այժմ Վարդանը ամբողջ մարմնով դողաց Միթե բոլորին կոտորեցին Հարցրեց նա գունաթափվելով Եթե չասեմ բոլորին դարձյալ պետք է ասել որ մարդ չմնաց Ինչ եղան ես ինքս էլ չգիտեմ Աստված ոչ մի քրիստոնյայի թող չտային պատուհասը ինչ որ հասավ օգյուղին այդ մեր մեղքիցներ Գործես Սոդոմ եւ Գոմորի նման երկնքից կրակ ու ծծում թափվեցան եւ ամեն ինչ լափեց։ Ոով որ ազատվել իս կրակից, քրդերը կամ ղերիտարան կամ կոտորեցին։ այդ բոլորը պատահեցավ մեկ 기շերվա մեջ։ Հարավոցյան ամբողջ յյուղը նմանում էր մի հանգած խարույկի։ Կորանի մապարիկները։ Կորան, ել հույս չկա մի բան ստանալու։ Թոմաս Էֆենդի Աստված թող օգնին լուսավորի։ Խոստացավ, որ կհավաքե իմ ապարիկները, բայց նա այլ ձեր ճարը տարավ։ Այսպես մնացի ահկած եւ տնանկ։ Տեսնում եք, ինչ վիճակի մեջ եմ։ եւ նա ցույց տվեց իր քրքրված հ Acousta։ Արտասուքը սկսեց թափվել խեղճ քահանայի աչքերից եւ դառը ներերփով եկեքում էր նա։ Արդյոք նա հիշեց իր հարս զուլոին եւ նրա հրեշտակի նման երախաներին որոնք նույնպես չկային գախտականների մեջ։ Արթոք նա հիշեց իր փեսա Տիրացու Սիմոնին եւ նրա կնոջը, որ իր հարազատ աղջիկներ, որոնք նույնպես անհետացել էին ընդանուր խրովության մեջ։ Արթոք ժողովրդի ցավն էր տանջում քահանային, որի հովիվներ ինքը, որի կորուստ այնպես սառնասրտությամբ նկարագրեց նա։ Դրանից եւ ոչ մեկը չեր Տեր հոր արտասուքի պատճառը։ Նա հիշաց միայն իր ապարիկները, որ պիտի ստանան իր ծուխից։ Իսկ այն ծուխը այժմ չկար։ Ապարիկները կորան։ Բայց այդ դժբախտ ապարիկների մասին, որոնց անկան հոксեր էին պատճառել Տեր հորը, Վարդանը ոչինչ չգիտեր։ Այդ պատճառով մի առանձին ուշադրություն չդարձրեց։ Նա իឡូវս չէր համարցակվում հացուփորցը առաջ տանել։ Եվ massan ծուրախ էր, որ Տեր հայրը իր ապարիկներով հեռանում էր բուն հարցից։ Նախ մեծ իր արջով դրած բաշակը աշխատելով իր վշտերը ցրել գինու թմբրության մեջ։ Բայց գինին ավելի էր բորբոքումայրված ծրտիտանջանքը, որպես յուղ վորացվում է բոցավար կրակի վրա։ Վարդանին իր դժվար դրությունից ազատեց Մելիք Մանսուրը։ Նա լսել էր շատ բան ծերունի Խաչոյի ընտանիքի մասին։ Նրան հայտնի էր այդ հոյակապ ընտանիքի գլխավորի եւ նրա երկու որդիների ցավալի մահը։ Բայց մնացածների մասին ոչինչ չգիտեր։ չի Այդտանից ով մնաց։ Հարցրեց նա։ Ոչ ոք։ Պատասխանեց քահանան սառնասրտությամբ։ Ինքը տանուտ էր իր երկու ворթիների հետ մեռան բանտի մեջ։ Այդ պետք է լավ գիտենակ։ Մնացած ворթիներին կոտորեցին, հարսներին եւ աղջիկներին գերի տարան։ Բոլորին Գոչեց Վարդանը Սարսափելով։ Քահանան նկատելով երիտասարդի սոսկալիդեմքը, այժմ միայն զգաց, թե իր պատասխանը որքան անզգույշ էր։ Սարան այստեղ է, ասաց նա՝ իր երկու երեխաների եւ Լալայի հետ։ Վարդանի ուրախտանը ճապճկար։ Նա այժմ նմանում էր մի մարդու, որ Սարսափելի նավաբեկությունից հետո տարուբերվելով կատաղի ալիքների մեջ մակառում էր մահվան եւ որհասի հետ։ Սпарված ուժեր այլևս չեն օկնում նրան։ Նա իջկերը գոցում է, որ մյուս անգամ բացան է անդունդի մեջ։ Հանկարծ գտնում է իրան ցամաքի վրա։ Ինչպես հայտնվեցավ այնտեղ, ինքն էլ չգիտե։ Ալիքների մի սաստիկ ողձանք ձգեցին նրան այնտեղ։ Այստեղ է լալան, այստեղ է սարան։ Ուրեմն ես կտեսնեմ նրանց։ Փառք քեզ, Աստված։ Գոչեց նա նստած տեղից վեր թռչելով։ Գնանք դեր հայր, դու խո իմանում ես, թե նրանք որտեղ են բնակվում։ Գնանք, դու էլ բարեկամ։ Նաբրնեց Մելիք Մանսուրի ձեռքից։ Երկու երիտասարդները քահանայի հետ դուրս գնացին, բայց Վարդանի ուրախությունը կարճատև եղավ։ Քահանան դեռ չգիտեր վերջին ամբախտությունը, որ պատահել էր այդ գաղթականների հետ։ Եթե Վարդան այսօր առավոտյան վանկից դուրս գալուց հետո փոքրինչ մոտից տեսներ այն դխուր հուղարկավորությունը, որ շարժվում էր դեպի Երեզմանատունը, այն ժամանակ նրա համար պարզված կլիներ դարին իրականությունը։ Բայց երևում էր, որ ճակատագիրը կամեցել էր ավելի խիստ պատժել նրան, որ նա երբեք չկարողանար տեսնել Սիրա ծաղկան։ Սարան եւ լալան վանկից երկուսն էլ Հիվանդ տարվածան այն կացարանը որ առաքինի բժշկապետը պատրաստել էր տվել նրանց համար։ Բարեսիր տանտիկին, որի խնամատարությանը հանձնված էին երկու հիվանները, մի առանձին գուտ ունեցավ նրանց վրա։ Մանավանդ երբ իմացավ, որ դրանք մի հարուստ եւ բարեբախտ ընտանիքի զավակներն էին, եւ աղետալի պատահարները ձգել էին նրանց վերջին ճշվառության մեջ։ Բարոյապես տանջված, ֆիզիկապես մաշված եւ բոլորովին ուժաթափ եղած աղջկա մեջ Պենց առաջին 기шеրը հայտնվել էր սաստիկ ջերմ։ Տանտիկինը իսկույն իմացում տվեց բժիշկապետին, որը գալով գտավ նրան վտանգավոր դրության մեջ։ Ոչ չկա։ Հայտնեց նա տանտիկն օչը, եւ ինքը 기шеրի մեծ մասը մնացի վանդիմոտ, աշխատելով վերադարձնել սպառված կյանքը։ Կես 기шеրից հետո նա բավական հանգիստ էր։ Այս պատճառով հեռացավ բժիշկը։ Նա միինչավ անգամ խոսում էր, պատմում էր շատ բաներ։ Իր մոտ նստող տանտիկնո չա։ Բայց արավոցյան, երբ բժշկապետը եկավ տեսնելու Հիվանդին, նրան արդեն մեռած գտավ։ Սարան ոչինչ չեր հասկացել, թեև միևնույն սենյակում ապրկած էր։ Իսկ երբ Հյուսնի մուրճի ձայնը դրսից լսելի եղավ, երբ տեսավ դագաղը, նա բոլորը հասկացավ։ Խեղճկինը միինչավ անգամ լաց չաղավ։ Եվ լաց լինել չեր կարող նա։ Արտասուքի համար եւս առողջություն պետք է։ Կարծես նա ուրախլիներ։ Կարծես նա հենց այտեր ցանկանում, որ մեռնի Լալան, որ Հังգստանանա, որ ազատվի այդ աշխարից, ուր նրա համար լավ որ չեր մնացել։ Երբ դակաղը դուրս էին տանում, նախընտրեց, որ Իրան թույլ տան թաղմանը ներկա գտնվել։ Եվ ճանաչելով բժիշկապետի ընդդիմադրությանը, թե դրանով բոլորովին կտկարացնե եւ կխանգարե իր առողջությանը։ Դարcial հնար չեղավ նրան իդ պահելու։ Կարծես այ տոտարոդի ցանկությունը կրկին վերադարձրել էր նրա սպառված ուժերը։ Նա իրան բավական շվարթ էր ցկում եւ գտնվում էր կատարյալ ողջամտության մեջ։ Երբ դագաղը դրեցին գերեզմանի մեջ, նա ասաց. «Գցանկանայի քեզ հետ թաղվել, իմ նազելի լալա»։ այդ միջոցին նրա աչքը անկավ իր եր երկու զավակների վրա եւ ձայնը խեղթվեցավ։ Սարային գերեզմանատներից բոլորովին ուշադապտուն ելեցին։ Եվ նույնիսկ ռոպեյում, երբ բժիշկը զբաղված էր նրան ուշքի ելնելով, դրան մուրճը զարկեցին։ Ցարան դուրը բացարեց, տեսավ երկու անծանոթ յերիտասարդներ եւ մի քահանա կանգնած էին այնտեղ։ Ումնակուզոն։ Հարցրեց ցարան։ Պես ասացին, որ այստանը կենում են երկու ալաշկերտցիներ։ Հարցրեց վարթանը։ Մեկը քին մյուս աղջիկ։ Այո, կենում են, բայց աղջիկը։ Ինչ եղավ։ Մերավ։ Վարդանը Շանթահար ցարի նման խորտակվեցավ եւ ընկավ Մելիք Մասուրի ուսի վրա։ Մութ խավարային 기շերը։ Շոկիներով լցված ամարային տակոթը անախորժ ցանրությամբ նստում էր մարթու սրտի վրա։ Գիշերային լռության մեջ ոչ մի ձայն, ոչ մի շշունջ չչար լսվում։ Կարծես ամեն ինչ մեռած լիներ։ Միայն Գայանեի գերեզմանատան մի անկյունից լսվում էին խուլ հառաչանքներ։ Մի երիտասարդ, տարածված բոլորովին <th>հողադամբարանի մոտ, դարը կերպով մրմնջում էր։ Արտասուքը հեղուկի նման թափվում էր նրա տխուրաչկերից եւ թրճում էր ցամակողը։ Երբեմն նա գրկում էր փոքրիկողա դամբարանը եւ համբուրում էր նրան։ Երբեմն իր երեսը եւ աչքերը քսում էր նրա խոնավ մակերևույթին։ Լալա, անբախտ Լալա, բարը շատ անգամ հնչում էին նրա շրթունքից։ Եվ կարծես այդ բարերի հետ դուրս էին թրճում նրա սիրտը եւ հոգին։ Այդ երիտասարդը վարթաններ։ Երկար թափարումներից հետո նա գտավ սիրած աղջկա գերեզմանը միայն։ Ինչ էր մնում նրան։ Գանկի ալեկոծությունների մեջ անդադար մակառելով դժվարին անհաջողությունների դեմ նա ուներ մի վար և պայծառastը մի այն, որի վրա հառած էր նրա աչքը, որը առաջնորդում էր նրան դեպի փրկության նավահանգիստը։ Իսկ այժմ այտաստղն ուն պասանցավ։ Ինչ էր մնում։ Մնում էր մի խորտակված եւ վիրավոր սիրտ, որի համար պակաս էր առողջարար բալասանը, որի մի կաթիլը բժշկում էր բոլոր վերքերը։ Կորուստան փոխարինելի էր Վարդանը երբեք չեր սիրել։ Սառնու խստասիրտ յերիտասարը քնքուշ զգացմունքներ չուներ։ Բայց Լալայի սիրո արչավ փափուկ մոմի նման հալվեցավ նրա բնավորության կողմից։ Լալայսերը կախարդեց նրան։ Բայց ուր էր այժմ մխիթարի չրեշտակը։ Այն հողադամբարանի տակ, որ գրկել էր ինքը, որ թրճում էր իր արտասուկներով։ Այն հողադամբարանի տակ թաղված էր Եվան Բախտ յերիտասար Դի Սիրտը։ Երկար այնպես տանջվում էր մորմոքում էր եւ անմխիթար կսկիցների հետ մակառում էր նա։ Մինչեվ մի տեսակ թմբրություն, որ ոչ քուն էր եւ ոչ արտնություն, տիրեց նրա անդամներին։ Բորբոքված գլուխը ընկավ գերեզմանի վրա եւ աչքերը փակվեցին։ Ներավար երևակայության մեջ այժմ սկսեցին ամբողջ խառնափնթոր երազներ։ Ինչեր ասես չեր տեսնում նա։ Երբեմն սարսափելի դժոխային տեսիլներ սոսկում եւ արհավիրք էին ազդում նրան։ Իսկ երբեմն գեղեցիկ մղիթարական երեւույթներ հրաապուրում էին նրան։ Կարծես դարերը մի քանի շրջան առաջ էին գնացել։ Եվ նա տեսնում էր Հայաստանը։ Ավերագ եւ անապատ դարձած Հայաստանը այժմ բոլորովին կերպարանափոխված։ Բոլորովին վերանորոգված։ Էդ ինչ հրաշալի փոփոխություն էր։ Միթակորած դ്രാխտը կրկին վերադարձել էր այդ երկրի վրա։ Միթը կրկին տիրում էին այն, այն ոսկեգեն ժամանակները։ Երբ ճարությունը եւ անիրավությունը տակավին չ էին ապականել աստուцо անմեղաշխարը։ Բայց ոճ Վարդանի տեսած այն դ്രാխտը չ էր, որ հիմնեց Եհովան Հայաստանի 4 գետերի ակունքի մոտ, ուր մարդկային առաջին զույգը ապրում էր կատարյալ անմեղության եւ կատարյալ տգիտության մեջ։ Այդ այն դ്രാխտը չ էր, ուր մարդը չ էր գործում, չ էր աշխատում եւ չ էր արチュնաբերում։ Այլ ապրում էր պտուղներով, կերակրում էր աստուцо ճող սեղանից որ սփրեր էր նրա արժեվ հրաշալի բնությունը դամի ուրիշ ծառ դեր մի ծառ որ մարդն է ստեղծում իր համար իր աշխատությունով եւ իր արդարvastակով ուրան մեղության տեղ տիրում էր խելացի գիտակցությունը իսկ անհոգ պարզ նահապետական կյանքի տեղ զարգացած քաղաքակրթությունը ըժիմ կարտես կատարվել էր այն ճակատագրական խոսքերի իմաստը որ ասաց արարիչը նախաստեղծ մարդուն Քո ճակատի քրտինքով պետք է վաստակես քո հացը։ Այժմ մարտը ոչ միայն աշխատում էր, այլ ոչ մի է, այլ անգամ հեշտացրել էր աշխատանքը։ Եվ նրա համար շատ քրտինք չեր ཐապում, բայց աշխատում էր իր բարորության համար։ Նրա վաստակը չեր հապշտակվում անգուտ հարստահարիչի ձեռքով։ Ահա, Վարդանը տեսնում էր մի գյուղ։ Միթե դա Աlaşkert-ի օ գյուղը չէր։ Շրջակայքը նրան ծանոթ էին։ Նույն լեռները, նույն բլուրները, նույն գետը, նույն կանաչազարդ հովիտը, բոլորը նույններ։ Դարերի հոսանքը այստեղ ոչինչ չէր աղարտել, միայն կերպարանա փոխել էր։ Բայց որքան փոխվել էր գյուղը, այլևս չէին տեսնվում այն ողորմելի գետնափոր խրճիթները, որոնք ավելի գազանների вор չէին նման, քան մարդկանց բնակարանների։ Այժմտները քարաշեն էին։ Սպիտակ ወրպես ջուն։ Եվ շրջապատված էին գեղեցիկ պարտեզներով։ Լայն եւ ուղիղ փողոցները հովանավորված էին մշտականաց ծառերով, որոնց մոտով վազում էին բյուրեղի նման հստակ արվագներ։ Արավոտ էր։ Տներից խումբերով դուրս էին գալիս յուղական մանուկները՝ առողջ, զվարթ եւ մաքուր հագնված։ Տղայ եւ աղջիկ խառն միمیانց հետ գրկերը ուսերին շալակած շտապով դիմում էին դպրոցը։ Վարդանը նայում էր իրանց վրայ եւ հիանում էր։ Որքան լավ պահված էին այդ ցիրուն երեխաները։ Որքան ուրախ էին նրանք։ Երևի դպրոցը եւ վարժապետը չան վախեցնում նրանց։ Միթե դրանք այն կիսամերգ եւ հիվանդոտ երեխաներն էին, որոնց տեսել էր Վարդանը։ Վարդանը միայնակ կանգնած էր փողոցի մեջ, զարմացած նայում էր իր շուրջը եւ չգիտեր դեպի ուր գնալ։ Նրա ականջին զարկեց մի անուշ ձայն։ Դա եկեղեցու զանգակի ձայնն էր։ Երևի Արավոցյան ժամը դեռ չար վերջացել։ Սկսյալ այնորից, որ նա թողեց վանկը եւ հեռացավ աբեղաների միաբանությունից, այդ առաջին անգամներ, որ աստուծո տան հราวերքի ձայն այնպես քաղ ծրկերբով հնչեց նրա ականջներին։ Խարացած ցիրտը լցվեցավ մի սրփազան ջերմերանդությամբ։ Նա դիմեց եկեղեցին, որի շեմքի վրա 10 ըն տարուց ավելի ոդկ չեր կողել։ Նա զարմացավ։ Էդ ինչ պարս այդինչ անշուք եկեղեցի էր ոչ բեմ ոչ սեղան ոչ զարդարած տաճար ոչ ոսկեզոծ պատկերներ ոչ արծաթյա խաչեր եւ ոչ թանկագին զգեսներ չկային այնտեղ նազուրկ էր հայկական եկեղեցու բոլոր շքեղություններից մինչեվ անգամ դպիրներ սարկավագներ եւ տիրացուներ չէին Երևում երկու պատկերներ միայն տեսավ այնտեղ մեկը Հիսուս Քրիստոսի պատկերը մյուսը Սուրբ Գրիգոր Լուսավորիչի պատկերը Երկուսն էլ հասարակ ծավ շրջանակի մեջ դրված։ Ժողովուրդը նստած երկայն նստարանների վրա, այր եւ կին միասին յուրաքանչյուրը ուներ ձերքին մի փոքրիկ երկարան։ Քահանան կանգնած ամբիոնի վրա Սուրբ Գիրքը արչովը դրած քարոզեր կարդում։ Նա իր հ Acoustov չեր զանազանվում հասարակ ժողովրդից։ Նրա քարոզը այնքան པարս, այնքան հասկանալի էր, որ բոլորը հասկանում էր Վարդանը։ Ինչպես մի ըտակ բխած կենթանի եւ մաքուր աղբյուրից աստուծո խոսքը հոսում է նրա բերանից։ Նա բացատրում էր Սուրբ Գրքի այն խոսքի իմաստը, թե քո ճակատի քրտինքով պետք է վաստակես քո հացը։ Վարդանը զարմանում էր քահանայի բացատրությունների վրա։ Այդ խոսքի իմաստը ինչավ այնոր Վարդանին հասկացրել էին այն մտքով, որ դամի անձք էր, որով աստված դրոշմեց նախաստեղ մարթու ճակատը որ տարածվում էր նրան ամբողջ սերունդի վրա։ Իսկ այժմ հասկանում էր, որ դա մի խրատ էր, որ խլում է մարդուց ծ <li>ցուլությունը եւ պահում է նրան անvastakeli աշխատասեր ինքնագործունեության մեջ։ Կարոզը վերջացավ։ Բազմության միջից վեր կացավ մի հասարակ գյուղացի եւ կարոզի մդքի համեմատ հանպատրաստից կարդաց մի աղօթք։ Նախնチュ մեր աստծուց, որ շնորհե իրան ճ առողջություն, խելք եւ զորություն որ կարողանան գործել, աշխատել եւ արտunավորել նրա ստեղծած երկիրը։ Որ Բովանդակում էր իր մեջ անսահման բարիքներ։ Այդինչ աղոտք էր, մտածում էր Վարդանը։ Այդինչ շահասեր մարդիկ են։ Դրանք հոգու համար ոչինչ չեն խնդրում։ Միթե դրանք գերեզմանի մյուս կողմում ոչինչ սпасելիք չունեն եւ խնդրում են միայն այն, ինչ որ պահանջում է Մարմինը։ Ինչ որ պահանջում է Իրական կյանքը։ Արոտը վերջացավ։ Բոլոր բազմությունը՝ այրևքին, ծեր եւ մանուկ, միաձայն սկսեցին երկել մի երգ։ Նրա բովանդակությունը առած էր սաղմոսի հետեւյալ տողերից։ Շատերը ասում էին, թե ով ցույց կտա մեստերի բարությունը։ Մես վրած ագեց քո երեսի լույսը եւ մեր սրտերին ուրախություն շնորհեցիր։ Ցորենի, գինու եւ ձեթի պատուղների առատությունով լիացրի մեզ։ Դարcial նույն նյութական նպատակը մտածում էր Վարթանը։ Դարcial հոգեկան ոչինչ չկա։ Մշակմարթը երկում է երկրի առատությունը, որը մշակել էր իր ձեռքով, որը շնորհել էր նրան աստված։ Զարմանալի է, ինչպես այդ մարտիկը հարմարացրել են կրոնի վերացականությունը իրական կենցաղավարության պահանջների եւ պայմանների հետ։ Բայց ի՞նչ գեղեցիկ երկեր այդ, որին ներդաշնակում էին երկեհոնի անուշ հնչունները։ Որքան քաղցր Որքան սքանչելի եղանակով թրճում էր նա հարյուրավոր մարդկանց بەرանից Վարդանին այնպես էր թվում թե մարդերի ձայնը միացած անթիվ սերով բեների մեղեդիների հետ վերան բառնում էր դեպի հավիտենական աթորը Նա իր կյանքում առաջին անգամներ լսում մի այսպիսի սրփազան երաժշտություն Ժամերգությունը վերջացավ Ժողովուրդը սկսեց դուրս գալ եկեղեցուց Այժմ նույն ամբիոնի վրա որտեղից քահանան կարոզ էր կարդում Կանեց վարժապետը եւ նույն նստարանների վրա ուրցնողները երկում էին աղոթում էին այժմ շարվեցան նրանց զավակները աղջիկ եւ տղա խարըն միմյանց հետ սկսեցին լսել վարժապետի դասախոսությունը միթայ դպրոց է եղել մտածում էր վարթանը միթե եկեղեցին միացրել են դպրոցի հետ ահայդ ինչ խնայող մարդիկ են որ չեն կամեցել դպրոցի համար առանձին շենք կառուցանել այստեղ եւս դարձյալ նյութականություն Բայց վարժապետի դեմքը բավական ցանոթ էր Երևուն Վարդանին։ Միթե դա Տերմարուքը չէր։ Երեսի գծագրությունը, հասակը եւ ոչ միայն անգամ ձայնը նրան շատ նման էին։ Իսկապես նա էր, թե եւ քահանա, բայց աշխարականի հագուստով։ Վարդանը դժվարանում էր իր աչկերին հավատալ։ Միթե դա այն մարդն էր, որ այնքան <th>շնամի էր դպրոցին, որ այնքան հոգսեր եւ ցավեր պատճառեց պարոն Սալմանին։ Իսկ այս կայժм ինքը կառավարում էր մի կանոնավոր դպրոց։ Մի թե դա նույն քահանան էր, որ եկեղեցու խորուրդները փողով էր վաճառում, եւ անդադար մտածում էր իր ապարիկների վրա։ Այդ երկբայությունները այն աստիճան աշարեցին Վարդանին, որ նա չկարողացավ զսպել իր հետաքրքրությունը եւ մտնանալով հարցրեց։ Տեր հայր, դուք ինչ արեցիք ձեր ապարիկների հետ։ Կահանան հիմարի տեղ դնելով անծանոթ յերիտասարդին խիստ սուր կերպով նայեց նրա երեսին եւ ոչինչ չպատասխանեց։ Միայն հասկացրուց, թե շուտով զանգակը կգտան եւ իր դասը վերջացած կլինի։ Նրա դասը բնական գիտություններից էր։ Այդ նույնպես ոչ սակավ զարմացրուց վարտանին։ Կահանան. Աստվածաբան եւ մի եւ նույն ժամանակ բնագետ։ Դա իրավ որ զարմանալի էր։ Վարդանը չսպասեց ոչինչ վերջանալը եւ դուրս եկավ եկեղեցուց։ եկ «Լավ եւս է» - ասել դպրոցի բակը։ Այստեղ նա ոչ մի գերեզման չտեսավ, որเปս սովորաբար լինում է հայոց եկեղեցիների բակերում։ Նազարթարած էր հազվագյուտ ծառերով եւ ծաղիկներով։ Երկարն նա ականգնած նայում էր ճեմելիկների գեղեցկությունը, ոչինչ վեցացներից մեկը տեսնելով, որ նա օտարական է, հravelեց իր տունը նախաճաշի կանելու։ Նրա տունն այն կոկիկ տներից մեկն էր, որ իր փոքրիկ ցավալի մեջ բովանդակում է ընդարձակ բավականություններ։ Նա ամբողջապես կորած էր Հովանավոր ցարերի մեջ։ Կային մի քանի սենյակներ, որ հարմարեցրած էին կենգի զանազան պահանջներին։ Բոլորը՝ պարս, մաքուր, եւ իրանց պատշաճավոր կարասիներով զարդարված։ Տանտiroչ մանկահասակ աղջիկը շորտունքի միջից մի երկ մեղմիկ կերպով յեղանակելով ուրախ ուրախ դիմավորեց ծորը։ Գարձը տխրությունը, вища տե կյանքի դառնությունները երբեք չէին շոշափել այս գեղեցիկ կարարաձի սիրտը։ Նահայկնիկներին հատուկ ամոթխացությամբ չվախեցավ, չթակնվեցավ անծանոթյուրից, այլ շնորհալի կերպով խոսում էր Վարդանի հետ։ Ծիծաղում էր, կարծես վաղուց բարեկամ լիներ։ Բայց որքան նմաներ Լալային, այդ զարմանալի նմանությունը միայն մի քիչ հոգեզմայլությամբ ապաշարեց Վարդանին, որ ցանկանում էր գրկել նրան եւ ասել։ Արդիապես գտա քեզ։ Նախաճաշի կարթան պատրաստ էր սեղանի վրա։ Տանտիկինը լծրեց ահագին գավաթներ սուրճով <th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th> Լալա Կոչեց Վարդանը անզսպելի խրովության մեջ Այդ անունը պատասխանեց տանուտերը Խիստ հաճոք է գրկվում մեր տողի մեջ Վարդանը փոքրինչ հանգստացավ բայց դարձյալ չէր կարողանում հաշտվել այն մտքի հետ թե նա լալան չէ Եթե նա լալան չէ անտարակույց նրա հարուստ առած ուրվականը պետք է լիներ Իհարկե հարությունից հետո մարտիկ փոխվում են ուրիշ տեսակ գրթություն եւ ուրիշ տեսակ բնավորություն են ստանում պահպանելով իրան ձիսկական opatկերը Բացի գեղեցիկ օրյորթից վարտանին գրավում էր այստան խաղաղ եւ բախտավոր կեցությունը նա սկզբում կարծում էր թե այդ մարտիկը ጊշեր եւ ցերեկ հանգստություն չունեն աշխատում են եւ միշտ աշխատում են իսկ այժմ տեսնում է որ դրանք ել ունեն իրանց հանգստի եւ ուրախության ժամերը Դրանք ելուն են իր anthracmest եւ լի բավականություններով ապրուստը։ Գյուղացի երջանկությունը։ Ասած տանուտերը։ Չէ կայանում այնքան ցաներ եւ անդուլ աշխատությունների մեջ, որքան գործի գիտենալու եւ նրան հեշտացնելու հնարների մեջ։ Բնության մեջ կան շատ ուժեր, որոնց պարգևել է Աստված մեզ օգնելու համար։ Միայն պետք է ճանոթանալ նրանց հետ եւ գիտենալ, թե ի՞նչ միջոցով կարելի է նրանցից օգուտ քաղել։ Այդ իրավ է։ Պատասխանեց Վարդանը։ Բայց եթե քրդերը թողնեին յուղացու վաստակը իր ձեռքում մնար, իմ կարծիքով նա միշտ բախտավոր կլիներ։ Ինչ քրդեր։ Հարցրեց տանտերը Զարմանքով։ Այն քրդերը, որ ամեն օր ձես կողոպտում են։ Հա, քրդերը։ Պատասխանեց տանտերը, կարծես դժվարությամբ իջելով վ Ağուց մռածված միฉաղի անուն։ Մեր երկաթի դարերի պատմության մեջ կարդացել եմ շատ բան քրդերի մասին։ Ճշմարիտ է։ Նրանք կողոպտում էին եւ ոչ միայն անգամ կոտորում էին մեր ապարին։ Իսկ այժմ ուր են այդ bárbarosները։ Նրանք սպառվել են, այլևս չկան։ Մի այսպեսից achs չէր կարող դիմանալ քաղաքակրթության լույսին։ Եվ այս պատճառով լուծվելավ, այլ ասելվեցավ։ Դեռանցալ Դա դարուս գծերում նրանք ընտունեցին մեր կրոնը։ Իսկսեցին սովորել մեր դպրոցներում եւ հետսհետե խառնվելով մեծհատ անհետացան Վարդանը լսելով այդ խոսքերը չեր հավատում իր ականջներին նրան երազեր твоւմ բոլորը թեև իսկապես երազի մեջ էր լսում եւ երազի մեջ էր տեսնում տանտերը շարունակեց մեր տոհմագրության գրքի մեջ գտնում ենք շատ տողեր քրդերի մասին որ կարծես արյունով գրված լինեին Մեր նախապապը, որից սկսվեցավ մեր տոհմը հայտնի լինել, կոչվում էր Խաչո։ Նա հենց այսյուղի տանուտերն էր։ Քրդերը նրա ամբողջ ընտանիքը կոտորեցին։ Ինքը երկու ворթիների հետ մեռավ բանդի մեջ։ Նրա մեջ ворթի հայրապետից մնաց մի առուզավակ միայն։ Որ آلաշկերцоց գաղթականության ժամանակ իր մոր սարայի հետ տարvecավ Վաղարշապատ։ Ընտհատեց Վարդանը։ Այո, Այդար ու զավակի ցարաչե կավ մեր տոհմը։ Եւ նրա անունը Հովակիմ էր։ Մի քույր ուներ, որ կոչվում էր Նազլու։ Վերջինս մեռավ իր մոր հետ։ Եւ որբ մնացած Հովակիմին մի բժիշկ վեր առեց եւ մեծացրուց իր տան մեջ։ Դրանք որտեղ է կարթացել։ Հարցրեց տանտերը, զարմանալով, որ իր տոհմի պատմությունը մանրամասն γκεրփով հայտնի էր հյուրին։ Ես չեմ կարթացել։ Այլ իմ աչքովն եմ տեսել։ Պատասխանեց Վարդանը։ Այդ բոլորը կատարվածան այն ժամանակ, երբ քրդերը ոչնչացրին այն գյուղը։ Ոչնչացրին եւ ամբողջ ճալաշկերտի գավառը։ Իսկ այդ մոտ 200 տարվա անց է։ Դուք բավական յերիտասարտ եք Yerevan-ում։ Դուք Մաթուս Աղայի տարիքը ճանաչում եք, որ կարողանայիք ձեր աչքով տեսնել։ Պատասխանից տան տերը բարեսիրտ շուպիտով։ Վարդանը ոչինչ չգտավ պատասխանելու։ Նրան╚ այնպես էր թվում, որ այդ անցքերի վրայից դարեր էին սահել։ Սենյակի լուսամուտներից, ուր նստած էր Վարդանը, շրջապատված իր հյուրընկալի ուրախ ընտանիքով, երևում էր կանաչազարթ հովիտը, որ վերջանում էր գեղեցիկ լեռներով։ Լեռները պատած էին խիտ անտառներով, եւ հսկա ծառերը միախառնվելով երկնքի բարձ կապուտակության հետ ստեղծում էին մի սքանչելի պատկեր։ Վաղորջան Արեգակը թափել էր այնտեղ իր ոսկեգեն ճառագայթները եւ նրալույսով արծաթեոցերի նման պատույտվելով եւ շողշողալով վազում էին զանազան գետեր եւ ճղկելով անց էին կնում հովիտի հարթության միջից Վարտանը չէր կարողանում աչքերը հerrացնել այդ հրաշալի տեսարանից Վայրանի եւ անմշակ բնությունը մարդու աշխատած ձերքի տակ այնպիսի գեղեցիկ կերպարան կերտածել որเปս կտավի կտորը պատկերահանի հրաշակերտ վրցինի տակ դոքրոսում էի քրդերի եւ թուրքերի թախուր ժամանակներից։ Շարունակեց տանտերը մի առանձին ուրախությամբ։ Բայց այն ժամանակներից հետո շատ բաներ փոխվեցին։ Տեսնու՞մ եք այդ սքանչելի լերները։ Ո՛չ եւ կես դար առաջ դրանք բոլորովին մերկ էին։ Մի փոքրիկ թուփ անգամ չկար այդ սարերի վրա։ Այն ժամանակ բարբարոսների ձեռքը, որ պես անգտհաբար կոտորում էր մարդերին, այնպես էլ այն անխնա կոտորում էր ցարերին։ Բոլորը սпарված էր։ Ժողովուրդը վարելիկի համար գործերացում աթարը։ Իսկ շինվածքի համար փայտ չկար։ Այդ պատճառով ստիփաց էին բնակվել գետնափոր խորշերի մեջ։ Բայց երբ տիրեցին խաղաղության ժամանակները, այնուհետև ավերակ ցյուղերը լցվեցին բնակիճների բազմությամբ։ Իսկ մերլերները ծածկվեցին անտառներով։ Այդ բոլորը տնկվել է ցյուղացիների աշխատասեր ձեռքով։ Տեսնու եք այդ կանաչ ազարթովիտը։ Արաջն ամի ցամակ եւ անջուրանապատ էր։ Մի փոքրիկ գետ մի այն ուներ, որը բոլորովին ցամակում էր անտառային տոթերից։ Իսկ այնորից երբ անտառները աճեցին, մեր հովիտը ստացավ ջրի առատություն։ Այժմ նա մեր գավառի բտղաբեր եւ ամենաարգավանդ երկրներից մեկն է։ Այո, շատ բաներ փոխվեցին։ Արաջ այստեղ ճանապարներ անգամ չկային։ Իսկ այժմ ամենտեղ կտեսնեք այլո նման հարթ ճանապարներ, որ միացնում են մեր երկրի բոլոր քաղաքները։ Եվ այդ ճանապարների վրա սրանում են քարքեր, որ տարվում են ոչ թե անասունների ուժով, այլ շոկու զորությամբ։ Մեր երկրի արտադրունությունները մենք վաջարահանում ենք հազարավոր մողոններ հերո ու, եւ փողանը ստանում ենք ինչ որ մեզ պետք է։ Վարդանը զարմացած լսում է այդ բոլորը։ Բայց երբ նրա աչքը ընկավ գեղեցիկ լալայի երեսին, հայտնի չա թե ինչու նրա խելքից եկավ հարցնել, թե որտեղ է սովորել օրյօքը։ Մի շապաթազիվ կլինի, որ ավարտեց նոր վաղարշապատիջ ճամարանը։ Իսկ այժմ պատրաստվում է համալսարան մտնել, բժշկություն սովորելու։ Առողջությունը թույլ է։ Ես կցանկանայի, որ մի քանի ամիս անցկածներ յյուղում, բայց նրան ոչինչով չես կարող համոզել։ Իսկ քանի որթի ունեք դուք։ Մեր տողը միշտ բազմացին է եղել։ Մեր նախապապտան ու Տերխաչույի ընտանիքը բախկանում էր ավելի քան 50 հոգուց։ Իսկ ես միայն 5 զավակներ ունեմ։ Լալան միակ աղջիկ զավակս է։ Մնացած 4-ը տղամարդիկ են։ Ինչով են պարապվում։ Մեքանտարա պահը միևնույն անտառների որ տեսնում եք։ Մեքը պրոֆեսոր է Կարինի համալսարանում։ Երորդը գնդապետ է Վանի զորաբաժնի մեջ։ Չորրորդը դասավորում է Նոր Բաղրեվանդի գյուղատնտեսական ուսումնարանում։ Վարդանին անծանոթ Yerevan-ացավ Խաղաղի անունը եւ հարցրեց։ Այդ կողմերում ես չեմ իշում մի այս անունով քաղաք։ Դահին բայասետն է։ Այժմ այս անունն է գրում։ Մեր խաղակներից, գյուղերից եւ գավառներից շատերը փոխել են իրանց անունները։ Մի քանիսը իրանց վաղեմի պատմական անուններն են ստացել, իսկ մի քանիսը նոր անուններ են ստացել։ Տանտերը կրկին ձեռքն առեց լրագրի թերթը եւ կարդում էր մի հոթված, որը որոպէս Երևում էր սաստիկան հանգստացնում էր նրան։ Վարթան է հետաքրքրութունից շարժված հարցրեց. Ինչ նորություն կա։ Արանջին ոչինչ։ Էկոց խաղակում պիտի գումարվի երեք փոխանական ընդհանուր ժողով։ Մեխանի វិճելի հարցեր պետք է քննության ենթարկվեն։ Չգիտեմ ինչով կվերջանան։ Գուսակցությունները սաստիկ ուժոված են Երևում։ Դուք ի՞նչ կլինեք այնտեղ։ Չեմ կարողջի լինել։ Խոսակցությունից երևաց որ Վարդանի հյուրընկալը այթովտի ցյուղացիների ծնդրված երես փոխաներ։ Նախաճաշիկը արդեն վերջացել էր։ Վարդանը վեր կացավ եւ շնորհակալություն հայնելով կամեն ու մեր հեռանալ։ Եթե դուք կցանկանայիք տեսնել մեր յուղում մի քանի հիմնարկություններ, ասաց նրան տանտերը։ Ես սիրով հանձն կառնեի առաջնորդել ձեզ։ Շնորհակալ եմ, պարոն։ պատասխանեց Վարդանը։ Եթե միս անգամ կպատահի ձեզ անցնել մեր յուղից, խոսես տանտիկինը։ Մեր դերները միշտ բաց կլինեն ձեր արխիվ։ Շնորհակալ եմ դիկին։ ասաց Վարդանը գլուխտալով։ Եվ մեր տունը չի ձանձրացնի ձես։ Ավելացուց տան տիրոջ քեղեցիկ աղջիկը, անգեղ շուպիտով։ Շնորհակալ եմ օրյօթ։ ասաց Վարդանը ավելի խոնար կերպով գլուխտալով։ Վարդանը դուրս գալուց հետո այժմ նոր սկսեց գալ իր նեղված դրությունը՝ յուղական ընտանիքի մեջ։ Նա գտնում էր Իրանը որպես մի բոլորովին վայրենի, որը ավելի քաղաքակրթված հասարակության մեջ տանջվում է։ Թե ինչու ինքը անտաշ եւ անկիર્տ մնաց։ Թե ինչու ինքը չեր կարող այսպես խոսել, այսպես դատել եւ այսպես բահել Իրան, որպես մյուսները։ Էդ ինչ հրաշք էր։ Տանուտեր Խաչոյի տոհմը, անցնելով դարերի Bovimich-ից, զտվել, մաքրվել եւ կերպարանա փոխվել էր։ Ստեղծելով մի նոր եւ ազնիվ ցերունդ։ Վարդանը եւ իր հյուրընկալը միասին գնում էին Գյուղի փողոցով։ Նրանց մոտից անցնում էին մակուր եւ պարսկերպով հագնված շինական կնիկները։ Յուրականչուրը зерքից հյուսելով մի բան եւ նրանց տղամարդիկը գործավորի հակոստով։ Ոչ մեկը անգործ չէր, ամեն մարդ իր զբաղմունքն ուներ։ Զարմանում էր Վարդանը, տեսնելով թե որքան փոխվել էր կյանքը, թե որքան վայելուչ կերպարան կեր ստացելնա։ Արաջվա գրեհական կոշտությունները այլևս չէին Երևում ամենտեղ Ամ շնչում էր կրթության ոգին իր ջերմ կենսագործող զորությամբ մի բան որ մնացել էր ամփոփող դա էր հայկական խոսքը λεզուն բայց որքան մշակվել որքան կոփվել էր այդ λεզուն եւ որքան գեղեցիկ դարձվածներով այժմ հնչում էր նահայ մարթուբերանում վարթանը իր հյուրընկալի հետ այժմ գտնվում էր ցյուղից դեպի ամեն կողմը ուր եւ նայում էր վարթանը Երևում էին հարուստ աղարակներ, գեղեցիկ այգիներ, լավ մշակված դաշտեր եւ ճոխ արոտամարգեր։ Նրանք անցան մի ցորսարանի մոտից, որտեղ տախտակներ էին սողոցում։ Այստեղ գործում էին գլխավորապես մեքենաներ եւ շոքին։ Սողոցարանը մատակարարում էր բոլոր ցյուղերի եւ մերձակա խաղակի համար տախտակներ՝ զանազան ձևերով եւ զանազան մեծությամբ։ Այդ ումն է պատկանում։ Հարցրեց Վարտանը։ Մեր յուղում ինչ գործարան որ տեսնելու լինեք։ Առանձին մարդու սեփականություն չէ։ Պատասխանեց նրան հյուրընկալը։ Գործարանները այստեղ պատկանում են յուղական համայնքին։ Ամեն մի յուղացի մաստունի նրանց մեջ։ Գերանները ստացվում են մերձական տառներից, որոնք նույնպես յուղացիների սեփականությունն են։ Նրանք ածան սղոցարանից։ Ահա այտահին շինվածքը ծույց տվեց Վարդանին հյուրընկալը։ Դա պանրագործության գործարան է։ Այստեղ պատրաստվում է մեր գավառի ամենաանդիր պանիրը։ Դա նույնպես պատկանում է յուղական համայնքին։ Յուղական ջուր յուղացի ներկայացնում է այստեղ իրանասուններից ստացած կաթը։ Եվ ընդհանուր արդյունքի բաշանման ժամանակ նրա համեմած տանում է կամ պանիր կամ արծաթ։ Նրանք գտնվում էին այժմ դաշտում։ Հասունացած ցունցը արտերից քաղվում էր այս քաղվում էր ոչ թե գյուղացու մանկաղով կամ գերանդիով այստեղ նույնպես գործում էր մեխանան, որ մենակ հարյուրավոր մշակների գործ էր կատարում։ Ահա ինչ էր նշանակում հեշտացնել աշխատությունը։ Այժմ հասկանում էր Վարդանը։ Նրանք անցան մի ահագին շինության մոտից։ Դա աղօրիք էր։ Այստեղ նույնպես հեշտացրած էր աշխատանքը։ Եվ ջրի փոխարեն գործում էր շոքին։ Բազմաթիվ գյուղերի ծորեն այս հիmnարկության մեջ սողոցվում էր։ Եվ Մակուր Ցյունիպես Սպիտակալյուրը վաջարահանվում էր դեպի օտար երկրներ։ Դա նույնպես պատկանում էր Գյուղական համայնքին։ Բայց մի բան, որ ավելի զարմացնում էր Վարդանին, այդ այն էր, որ բոլոր Գյուղացի բամվորները, որտեղ եւ հանդիպում էին նրան, աչքեին ընկնում իր անց համարձակությամբ, անձնավստահությամբ եւ այրական անվեհերությամբ։ Կարծես դրանք սնվել եւ մեծացել էին կատարյալ ասատության մեջ։ Կարծես դրանք երբեք Թուրքիապտակը չէին կերել։ Կամ քրդինիզակը մի անգամ գոնե չեր վախեցրել նրանց։ Նա տեսնում էր, որ այդ աշխատող բազմությունը ëntunak է հարկը պահանջած ժամանակ թողնել բահը եւ արորը եւ նրանց փոխարեն զենք կրել եւ նույնպես հմուտ, նույնպես հաջողակ կերពով գործածել։ Բադերազմի ժամանակ այդ մարտիկը զինվոր են դառնում։ ասաց Վարթանի հյուրանկալը։ Աշխատանքը մեծ մասամբ դադարում է Եվ այս պատճառով պատերազմը միշտ կորესտաբեր հետévénքներ է ունենում մեր երկրի համար թեև նա ունենում է եւ առանձին օկուտներ Անցնելով դաշտերից նրանք դարձյալ մտեցան Գյուղին նրանց արջով դրած էր մի նոր հիմնարկություն Դա ավելի նման էր այն շենքերին, որ կառուցված են լինում օրինակելի աղարակների մեջ Այդ մեր Գյուղատնտեսական դպրոցն է ասաց Վարդանի Հյուրընկալը այն որ տեսակը հարավոդյան տարածքան ուսումնարան էր այսինչ դպրոց էր այսպիսի դպրոցը վարթանը երբեք չեր տեսել թեև ինքն էլ մի ժամանակ վարժապետ էր եղել նաբովանդակում էր իր մեջ յուղային տտեսության վերաբերյալ բոլոր պարագայքը նրահագին շինության արխիվ տարածված էր ընդարձակ աղարակ զանազան բաշանմունքերով որը մշակվում էին աշակերտների եւ աշակերտուհիների ձեռքով Աշխարի համայրը բոլոր բույսերի, տունկերի եւ ծաղիկների տեսակից կային այնտեղ զանազան օրինակներ։ Այստեղ գիրքը եւ մեռածտարը ավելի չէին զբաղեցնում ուսանողներին։ Ամեն ինչ սովորում էին նրանք բնության հրաշալի գրքի մեջ։ Այստեղ вороշալ ժամերում ուսանողները պատապվում էին մարմնամարզությամբ եւ զենք կորցածը վարժություններով։ Ահա այսպիսի դպրոցը կապատրաստել լավ երկրագործ եւ լավ զինվոր, մտածում էր Վարթանը։ Վարթանը Շնորհակալություն հայտնելով իր հյուրընկալին բաժանվածավ նրանից։ Այս ժամուր պետք էր գնալ ինքն էլ չգիտեր։ Նա տեսավ հանրակարգի նման մի բան, որի երկու կողմերի վրա շարված էին մարտիկ։ Ինքն էլ նստեց, երբ իմացավ, որ տանում է դեպի Երկաթուղու կայարանը։ Երկաթուղու կայարանում նա գտավ մեծ բազմություն, որը սպասում էին գնացքին։ Հանկարծ նրա ականջին դիպավ մի ծանոտ ձայն։ Վարթան Վարդանը յետնայեց նրա արջով կանգնած էր պարոն Սալմանը։ Երկու վաղեմի բարեկամները գրկախառնվել են։ Ահա այդպես բարեկամ։ Խոսեց պարոն Սալմանը ճողնելով Վարդանի աչքի իր ձեռքից։ Մենք դարcial տեսնվում ենք միմյանց հետ ուղիղ 200 տարուց հետո։ Բավական երկար ժամանակ է։ Դու դեռ նույնն ես մնացել Վարդան, դու ամենևին ինչ ես փոխվել։ Բայց այս երկու դարերի ընթացքում Մեծ փոփոխություններ եղան մեր երկրում։ Հիշում ես Վարդան, մի անգամ քեզ ասում էի, թե Հայաստանը մարդկության տղայական հասակի օրորոցն է եղել։ Նրա անմեղության ժամանակների դրախտն է եղել։ Բայց մի օր կդառնա նրա իրական հասակի, նրա զարգացման ժամանակների դրախտը։ Այժմ բոլորը կատարվածավ։ Այժմ հայ մարդու ապրոստը խիստապահով՝ ուրախ եւ խաղաղ է հայրենի հողի վրա։ Բայց եթե գիտենայիք թե որքան աշխատեցինք մենք՝ ինչով նրան այս վիճակին կարողացանք հասցնել։ Շատ աշխատեցինք։ Այս 200 տարվա ընթացքում հազարավոր փորձանքների միջից անցանք։ Բազմաթիվ արյան եւ արած քրտինքի գնով կնացինք մեր հանգստությունը։ Հիմա ուր ես գնում։ հարցրեց Վարդանը։ Խաղակը այնտեղ երես փոխանակ անժողով պիտի գումարվի։ Ես պատգամավոր եմ Մերգավարի կողմից։ Գնանք միասին Վարդան։ Ես պիտի խոսեմ։ Մեր վիճաբանությունները գուցակը հետաքրքրեն քեզ։ Հնչեց գնացքի վերջին շփշվոցը։ Նրանք մտան վագոնի մեջ։ Գիշեր էր։ Արաβοցյան Լույսը չបացված նրանք հասան Խաղախը։ Դեռ քնած էր Գեղեցիկ աղմկալի Խաղախը։ Փողոցներում երևում էին միայն բանվորներ որոնք շտապում էին զանազան ֆաբրիկաներում աշխատելու։ Նոյան աղավնու փանդոկը հրամայեց պարոն Սալմանը կարապանին։ Կարքը սլանում էր ուղիղ եւ հարդ փողոցների միջով։ Երկու կողմից բարձրանում էին հայակապշինություններ զանազան գույներով։ Վարդանը կարծում էր, թե պալատների միջով է անցկenum։ Պարոն Սալմանը ցույց էր տալի նրան նշանավոր տները։ Ահայդ համալսանաննե Ահա դիտությունների ակադեմիան է։ Դա հին <th>ակավորական պալատն է, որ այժմ ծառայում է որպես մուզեում։ Դա քաղաքի նշանավոր թատրոններից մեկն է։ Դա մի հիվանդանոց է։ Դրանք այն հերոսների արձաններն են, որ նշանավոր եղան վերջին հեգափոխության ժամանակ։ Դա մի լերագրի խմբագրատունն է։ Ուրօրեկան 150 000 օրինակ եթփվում։ Դա զինվորանոց չկա։ Նրա խոսքը կտրեց Վարդանը։ Չկա։ Այստեղ ամեն քաղաքացի զինվոր է։ Գեղեցիկ քաղաք, հրաշալի քաղաք։ Բացական չած Վարդանը խորին հապշտակության մեջ։ Կարկը կանգնեց նոյան աղավնու ճյուռանոցի արջով։ Պարոն Սալմանը Վարդանի հետ մտան մի առանձին փոքրիկ սենյակ, որտեղից էր հասարակած դահլիճին։ Այստեղ Թոմաս էֆենդին Մելիք Մանսուրի հետ սաստիկ վիճում էին։ «Դա կատարյալ է շի մարտիրոսություն կլինի»։ ասում էր Թոմաս էֆենդին։ Իմ կարծիքով դա ամենաուղիղ ճանապարհն է, որ կհասցնե ցանկացած նպատակին։ պատասխանեց Մելիք Մասուրը տակածած կերպով։ Այդ ճանապարհը մե շատ հեռու կտանե եւ ցանկացած նպատակին կհասցնե ուժ էշի zatkin։ ասում էր Թոմաս Էֆենդին ծիծաղելով։ Ահա Սալմանը, լսենք նրա կարծիքը։ Ասածին նրանք դաթարեցնելով վիճաբանությունը։ Մայր եղավ նրան Զարմանքը, երբ տեսան Վարդանին, որը կարծես գետնից դուրս եկավ։ Դու որտեղից լույսն Կար։ Հարցրեց Թոմասը Ֆենդին իր հատուկ եգնական ժպիտով։ Միևնույն երևույթը զարմացնում է եւ ինձ։ Պատասխանեց Վարդանը նրա զարկը ցախնելով։ Ես քո խորտակված դիակը գտա Ալաշկերտի լեռների ստորոտում եւ հետո թաղեցի քրդերի գերեզմանատան մեջ։ Իսկ այժմ Այժմ ես կրկին հարություն արա։ Պատասխանեց նա ծիծաղելով։ Մի թե դու չես հավատում հոգեփոխության վարթափետությանը։ Իմ ճշվար հոգին անցավ ամենաանմախուր կենթանիների մարմնի միջից։ Մի քանի տասնյակ տարիներ գայլի մարմնի մեջ կեղեկում էի, հապշտակում էի, ապրում էի ворսելով։ Մի քանի տասնյակ տարիներ շան մարմնի մեջ հաճում էի, քցնվում էի եւ բթույտ գալիս այն մարտիկների շուրջը

Եգիպտոսի մումիաները հազարավոր տարիներ մնում են 피라միդների տակ անհամբերությամբ սպասելով հոգիների վերադարձին բայց իմ հոգին ավելի շուտ կատարեց իր շրջանը եւ ես բախտ ունեցա գրքին տեսնել կերպարանափոխված Թոմաս Էֆենդուն կտրեց վարթանը նրա խոսքը այո ծեր տեսած առաջվա Թոմաս Էֆենդին իր դարու հարազat ձավագն է բայց ժամանակները փոխեցին նրան Այժմ նա ներկասերունդին լավ ներկայացուցիչներից մեկն է։ Բայց ներկասերունդը մեծ հառաճադիմություն է գործել, սիրելի Վարդան։ Հիշում ես, Մելիք Մանսուրը մի ժամանակ լավ ասեղներ էր կանչում եւ թափարում էր Ալաշկերտի գյուղերում։ Բայց նա այժմ մի առանձին Զորաբաժնի գեներալ է։ Վարդանը դարձավ դեպի Մելիք Մանսուրը եւ պատկարանքով սեղմեց նրա աչքը։ Մենք ցանում ենք, պարոններ, nistə shoot-ով կսկսվի շտապեց նոմեր պարոն Սալմանը Դամը քուսակցության ազատամիտների պարագլուխն է ասաց Թոմասը ֆենդին շշնջալով Վարդանի ականջին եւ ցույց տալով պարոն Սալմանի վրա Մի Երևելի ճարը պատրաստել այսօրվա ժողովի համար ախորքան լավ է խոսում նա Ինձ էլ տարեք պարոններ ես էլ ցանկանում եմ լսել գոչեց Վարդանը ու ուրախությամբ Գնանք Լսելի ղավ նրա մոտ մի օտար ձայն։ Վարդան աչքերը բացարավ։ Զգաց, որ իր տեսածը բոլորը երազ էր։ Նա շուրջը դարպատում էր 기շերային խավարը։ Եվ նա գտնվում էր ամբաղթ լալայի հողադամբարանի մոտ։ Բայց այն ինչ օտար ուտի ձայն էր, որ զարթեցրուց նրան։ Ին ով էր, որ ասաց գնանք։ Հանկարծ չորս զորեղ ձերքեր հապշտակեցին նրան, եւ ամեն ամ ինչ թակնուվեցավ գիշերային մթության մեջ կարտաց կարինե ավակյանը հադուկ գրքհասեր կայքի համար